Այսօր Գյումրիում էին առողջապահության նախարար Հարություն Քուշկյանն ու փոխվարչապետ Արմեն Գևորգյանը։ Այսի նպատակը Գյումրու ավստրական մանկական հիվանդանոցին կից կառուցվող բժշկական կենտրոնում ընթացող շինաշխատանքներին ծանոթանալն էր։ Շրջելով շինհրապարակում պաշտոնյաները բավարար գնահատեցին կատարված աշխատանքի որակը։ Նշենք, որ շինարարության ավարտի համար սահմանված վերջնաժամկետը մոտենում է ավարտին։ Նախատեսվում է կառույցը շահագործման հանձնել ընթացիկ տարվա ապրիլ ամսին։ Շատ ուրախ եմ, որ Գյումրին վերջապես կունենա քաղաքին արժանի ժամանակակից առողջապահական կենտրոն։ Այն ինչ որ այսօր տեսա, հուս է ներշնչում, որ ապագայում բոլոր շինարական աշխատանքները որակով կավարտվեն և ժամանակակից տեխնիկան և սարքավորումները կտեղադրվեն և գյումրեցիները կարող են օգտվել այս բոլոր ծառայություններից և անհրաժեշտություն չի լինելու շատ դեպքերում արդեն գնալ Երևան կամ այլ տեղեր, որտեղ նմանատիպ ծառայություններ այսօր մատուցվում է։ Մոտապես մեկ ամիս հետո կավարտենք հիմնական աշխատանքները, ինչ որ պլանավորել էինք ըստ մեր ուրեմն գրաֆիկի գնաց ժամանակին, և մենք շենքի շինարարությունը ավարտում ենք մոտապես ամիս ամիս ու կեսից, ինչ թվում է մեկ ամիս հետո շենքը կհանձնենք շահագործման և կսկսի գործել։